Доктор Майкл Уильямсը տրանսցենդենտալ մեդիտացիայի 48 տարվա փորձով ուսուցիչ է։ Նա եկել է Միացյալ Նահանգների Լաս Վեգաս քաղաքից, որպեսզի օգնի Հայաստանի բնակչությանը թոթափելու պատերազմից առաջացած ստրեսները և հոգեբանական տրավմաները։ Սա մարդասիրական աժանդակություն է Հայաստանին։ Ուսուցումն անվճար է։ Մեդիտացիան նպաստում է մտքի և մարմնի խորը հանգիստ վիճակ ձեռք բերելուն։ Արդյունքում անձը ազատվում է ստրեսներից և օրգանիզմում ինքնաբուժման գործընթաց է սկսվում։ Դոկտոր Ուիլյամսը ԱՄՆ-ում սովորեցրել է պատերազմի հազարավոր մասնակիցների, ովքեր այդ տեխնիկայի կիրառման արդյունքում ազատվել են հետ տրավմային ստրեսային խանգարումներից։ So every Monday at 6 o'clock we have an introductory talk at the Aviatrans Hotel. So you should come, bring a friend, bring your doctor, bring somebody that's affected with PTSD or we can help. We're reaching out to as many people as possible. We need to reach many, many, many more. So help us do this. I cannot do it by myself. I need some help. So thank you so much for participating. Do not let stress and trauma take control over your life.